Եվ ամսից բառնացող պատճի խստությունը հանդիսանում է փախուստի դիմակայելու հանցանկարելու հավանականությունը գնահատելու կարևոր բառ, ազատությունից զրկելու անհրաժեշտությունը չի կարող գնահատվել բացառապես վերացական տեսանկյունից աշխարհելու միայն հանցագործության ծանրությունը, ամենավանդերը Հայաստանի։ Մեկ այլ նախադեպանի որոշման Պարտիրիայի Եվրոպական դատան արձանագրում է։ Եվրոպական կոմիսիայի 5-րդ մասի կանոնները չի սահմանում, որ դատանը պարտավոր է իրական շուտ կարողանալու տրամադրել որոշակի երաշխիքի ու ազատ արձակի հնարավորություն։ Դատանը միայն պարտավոր է քննարկել իրացել այն հարցը, թե արդյոք հնարավոր է անձին ազատ արձակել այդ թվում որոշակի այն ընդհանրային երաշխիքի ստանալ։ Մամեդ Իրիկյանը հայրենասերով Արցախի հերոսը ունի մշտական բնակության վայր, ընտանիք, երեխա, որից մեկ անջապատ օտակն ու ուսուցանողներ կունի, որ միշտով ունի միատանիք, ամեն Իրիկյանի խափանի միջոց տարանում փոքարին իրավունք ազգում իրավունքը միջավունքը իրաշխավունքը։ Այդ դատա մեկ անգամ ես անգամ եմ անդրադառնալ անձին դատանի հսելի ունենում իրավունքը։ Դա ոչ միայն հիմնական օրենքը ամենը, այնտեղ ամրագրված է մարդու իրավունքներում եվրոպական կոմիտեի միջոց։ Կարևոր ունեմ, որպեսզի այդ դատարանում, այս հարցի շրջանակում, որպեսզի լսելի դառնա Մամլե Գրիգորյանի խոսքը, դա ուղղակի կարևորն է, եւ ինչպես դատախազ այդպես ինտերակտիվ եմ ունենում, ինտերակտիվ չեմ դնում դատարանի առաջ, ինտերակտիվ եմ տեսնում, որ դա շատ կարևոր է, ես մեկ անգամ արդեն նախաձեռնել եմ, ճշտորեն եմ դատարանին, ուրախելի դարձել, որպեսզի Մամլե Գրիգորյանը դատարանը կարողանա արտահայտի այ մամուլի առաջ ասի խոսքը, ինչու՞ չէ նաև պատասխանի, եթե այդպես հասկանալ դառնալ։ Ես խնդրում եմ դա ելս այս պատասխանությունը հետո ինքնին քննարկման անդրադառնա եւ հայցում եմ դառնալից, որ լսելի դարձնի Մամլեի Գրիգորյանի խոսքը այդ դատարանում, այս հաշի շրջանակներում առավել ևս հաշվի առնելով այն անգամանքը, որ սա բավականին քիչ է, որ ապացույցը այսօր մամուլի ներկայացումն է։